Նիկոլ Փաշինյանը խոստացել էր բարելավել ժողովրդի կյանքը։ Ձեր կյանքում վերջին 2-3 տարիների ընթացքում իրական բարելավում եղել է։ Գիտեք ոնց, մենակ ինձնով հարցը չի լուծվում։ Շատ մարդկանց կյանքում շատ լավ բաներ ա փոխվել։ Ծորնիկ եմ ունեցել կարևոր է։ Լավ բան չեմ տեսել, որ ասեմ լավ բան է։ Եթե համեմատենք իմ տեսքը ու իմ վիճակը, դրանով պարզ պետք է լինի, բարեփոխում եղել է թե ոչ։ Ես չեմ հասկանում մենակ ինչի համար Փաշինյանը այդ ձևի բաներ ասում, հետո հետ կանգնում։ Եթե ուզում ես, դա շուտվանից այդպես բան անել։ Եթե որ չի եղել, մի քիչ հավատ կա, մի քիչ չէ։ Կյանքը սովորական է մնացել, կարող է իրենց կյանքն է բարելավել, ցավոք սրտի, ինքը խաբեց ժողովրդին, ներկայացավ, որ կփոխի մեր կյանքը, ինքը դեմ էր Սերժ Սարգսյանին, մենք էլ հիմարաբար մտածեցինք, որ այո, ինքը գալու է մեր կյանքը լավացնի, բայց դե փաստորեն չեմ կարծում, թե տենց լավացել է, գուցե ինչ-որ հարցեր լուծել է, էլի, որ մտածում ենք, հա, ինչ-որ մի բաներ էլի փոխի, բայց այդ շատ քիչ է, էլի, իր խոստումների դիմաց։ Վարչապետ Փաշինյանը թողմատածի ժողովրդի մասին չի կարելի ժողովրդին այս աշճանի տանջամա անել։ Վերջապես ժողովուրդը մեղք է, ժողովրդին տեր է պետք։ Ու ժողովուրդը խաբվեց ու զարմանում է մեր վրա, որ այդ պարտությունից հետո 20 թվի ինքը նորից մնաց, էլի, իմ վրա էլի, ասում եմ, դե պետք է համախմբվենք, այս ինչու չի ստացվում, սենց անհասկանալի բան է, ոնց որ սատանան է տիրում իրա դեմքով, տենց էլ թող լսի իմանա։ Դե միանշանակ չեմ կարող պատասխանեմ, որոշ հարցերում բարելավում կա, որոշ հարցերում այնքան էլ չէ։ Ես հավատում եմ, եթե վարչապետն ասել է, ես հավատում եմ 100%-ով։